Poate azi mă nu uiți. Poate miște-l văd tangă. Oameni rău, pentru că poate rău te văd tangă. Jura în cancer. Ներ կան միջազգային փորձագետները կանխատեսում են, որ մինչև տարեվերջ կրկին կլինեն պատերազմական գործողություններ։ Դե ի՞նչ պարտադիր է մինչև տարեվերջ։ Մենք սպասում ենք, որ յուրաքանչյուր պահի պատերազմը կսկսվի։ Ապրիլին չունենալով համապատասխան զինտեխնիկա, ամենայն դեպս ավելի քիչ զինված լինելով, մեր տղաները կարողացան իրենց ոգուն, իրենց արիությունը հաղթել։ Արդիկով ապրիլից հետո իշխանությունները դասեր քաղեցին, ասում են, որ սահմաններում փոփոխություններ կան վերահսկելը։ Իրոք եցացելել են հետո դասերը, բավականին մեծ փոփոխություն կա։ Եվ բոլոր դիտա կետերից ունենք մենք համապատասխան սահմաններ, որ մինչև 36 կիլոմետր մենք կարող ամենափոքր նույնիսկ շարժող հարարած։ 2 շարունակ համալիրի մատույցներում ռազմական տեխնիկայի ցուցադրություններ, ի՞նչ նշանակություններ ունի։ Սա ազգբանակ միասնություն, որ դարերից է գալ, եւ ազգբանակ է մեր միասնության համար ցուցադրությունը, որպես երիտասարդ է, միշտ սովորի է տեխնիկայ, որ մենք առանց զենքի չենք կարող ոչ մի ռոպե փահել մեր։ Նախար Վիգեն Սարգսյանը, որ ազգբանակ գաղափարը առաջարկեց, միանշանակ չընկալվեց, նաև քննադատվեց, նաև բացական արձագանքների հետ։ Ասեմ, Վիգեն Սարգսյանը ասել է ազգբանակի մասին, դա դարից եկած է։ Մենք եթե ոտքի չկանգնենք եւ 88-ին եւ այս ապրիլյան չասել Ղարաբաղան ամբողջ պատերազմը, համավորական է ապրիլյան պատերազմին, մարդկանց բոլորին չէին կարողանում տեղավորել։ Դայց կամ զգուշ դասուր ամեն ինչ մեր երկիրը, մեր անկախությունը պահելու համար մենք պետք է ունենանք ազգբանակի միասնություն։ Ունենք մենք այդ միասնությունը, վստահ կարող ենք խոսել։ Համոզված եմ, ես վստահ ասում եմ, որ դեռևս այն չի, բայց կա այդ երիտասարդներ այսօր, որ դպրոցական տարիքի երեխաներն են գնացել, սակայն կամավոր։ Այսօր դա խոսում ենք։